Հայաստան բարձրաճիկ։ Տեսեք, երբ որ Ադրբեջանը ժամանակին պարտվեց պատերազմը, ինքը չգնաց ապաշխարժական ճանապարհով, չգնաց, այսինքն հաշտեց մանրադարձության խաղացան հաստատման ճանապարհով, այլ գնաց հետևյալ ճանապարհով, որ ասաց, ես նավթ ունեմ, գազ ունեմ, չգիտեմ, տարբեր ռեսուրսներ ունեմ, կկուտակեմ գումար, կգնեմ նոր զինատեսակներ, կվերազինեմ բանակը, կմոդեռնիզեմ, կմոդեռնիզացնեմ այն, 30 տարի, 26 տարի պահանջվեց, որ ամեն ինչ իրականացեց, և գնաց ռևանշի ճանապարհով։ Հայկական կողմը, հաշվի առնելով բանակի հնարավորությունները և մեր ռեսուրսները, ինքը կարող է գնալ ռևանշի ճանապարհով, կարող է գնալ այն ճանապարհով, որ ինչ-որ ժամանակ հետո իրավիճակը կտրուկ փոխվի տարածաշրջանում և իօքուտ բանակի և իօքուտ ռազմական բալանսը տեղափոխվի իօքուտ դեպի Հայաստան։ Թե ոչ, այսօր երբ Գենշաբի պետը և չգիտեմ նախկին նախագահները դրա մասին խոսում էին, որ դեր ժամանակը կգա և մենք կվերականգնենք մեր դիրքերը տարածաշրջանում և այլ և այլ, ինչ եք կարծում, նման հնարավորություն կա ռեալ ռազմական ռազմատեսակետից։ Տեսեքան նախ Ադրբեջանի մասին, հա 94 թվականից հետո երբ Ադրբեջանը հա պարտվեց ու չգնաց, հա հաշտեցման ճանապարհով ու ապաշխարժական ճանապարհով, պետք է հասկանանք, որ այն ժամանակ Ադրբեջանը չգնաց դրան, որովհետև դրա ռեսուրսները մեծ հաշվով ուներ։ Հետագայում նաև ուներ դրա ռեսուրսները, հա իրավիճակի սրման գնալու, հա խոսքը մասնավորապես նավթադոլարների մասին է, բայց ոչ միայն մարդադոլարների, այլև դեմոգրաֆիկ պատկերի մասին էր ու մարդկային ռեսուրսների մասին էր, ունեին հնարավորություն ու կարողացան դա օգտագործել։ Հիմա մյուս հարցին, հա կարող ենք թե չենք կարող, հա վերադառնամ պարոն Պողոսյանի ասածին, տեսեք նախ եւ առաջ մենք պետք է հասկանանք, որ ուզում ենք գնալ դեր չէ, ես դրան չենք ուզում։ Եթե այն ու ամենայնիվ ենթադրենք, հա, հիպոթետիկ իրավիճակ, մենք որոշել ենք, որ հա մեր ճանապարհը դա է, տեսականորեն հնարավոր է, բայց խոսածը չի նշանակում, որ դա հա մոտ ապագայում կամ հա մոտ տարիներին է հնարավոր։ Այն ու ամենայնիվ այստեղ հա փոփոխականները շատ են, սա կախված է ոչ թե մեր բարի ցանկություններից, մեր ենտուզիազմից ու մեր ռեսուրսներից ու առավելևս դրա ճիշտ օգտագործումից, այլև կախված է թե միջազգային, հա, իրադրությունը ինչպես կդասավորվի ու ինչպես կդասավորվեն իրադարձությունները Ադրբեջանում, որովհետև հա մոտակա տարիներին ու տեսանելի ապագայում ըստ տնտեսագետների, հա, ընդհանրապես մասնագիտական շրջանակների հետ զրույցներից ունեմ տպավորություններ, որ Ադրբեջանում, հա, այդ նավթադոլարային հոսքերը բնականաբար ինչ-որ ժամանակ հետո դադարելու են, նկատի չունեմ, հա, որ ոչ մի կոպեկ չեն աշխատելու, դա նկատի չունեմ, բայց հա այսպես ասեմ, Ադրբեջանի լավագույն օրերը արդեն անցյալում են։ Այնուամենայնիվ հնարավորությունը կա, բայց դա կախված է նաև թե մեր շուրջ իրավիճակը ինչպես կզարգանա, ինչպիսի դերակատարում այդտեղ կունենա Թուրքիան, ինչպես կդասավորվեն, հա, արևմուտքի հարաբերությունների Իրանի հետ, հա սա բանաձև է, որտեղ փոփոխականները բավական շատ են, բայց տեսական հնարավորություն, հա, ոչ մոտ ապագայում կա, բայց դրա համար նա, հա, այնց այս պայց սկսած աշխատանք է պետք։ Շատ եմ հարգելի մասնակցելու համար, իհարկե Խաչիկյան, շուտով Ադրբեջանում նավթադոլարները կվերջանան, նավթը կվերջանան կամ նավթի ռեսուրսները, որովհետև ես ինչ հիշում եմ, մոտավորապես երևի վերջին 20 տարին Հայաստանում խոսեցին, որ շուտով հնարավոր է դա տեղի ունենալ, եթե նայում ենք նաև ստատիստիկան, այսպես ասած վիճակագրությունը, այնտեղ փոփոխություններ տեղի ունենան, բայց ամեն դեպքում շատ ճիշտ կարևորեցիք նաև, որ շատ պետք է նաև դիտարկել ընդհանուր տարածաշրջանային պատկերը աշխարհակայական քաղաքական խաղացողների տեսանկյունից և ներ վերջի վերջում հասկանալ Հայաստանը 21-ը չի ուզում։ Շատ կարևոր քննարկում էր ըստ իս, որ իմ մասնակցեցիք դուք և
Շնորհակալ եմ ձեր ժամանակի համար։ Մեր բանախոսներն էին Բենյամին Պողոսյանը, Հայկ Խաչիկ